Սիրելի ակնդիրներ, գաղափարական այս խաչմերուկում այսօր խոսելու ենք Սարգիս Զետլյանի մասին, մի գործչի, ում անունը կապված է ազգային պայքարի քաղաքական գաղափարախոսության հետ եւ ով դարձել է պայքարի, նվիրումի եւ հայրենասիրության խորհրդանիշ։ Այսօր խոսելու եմ, պատիվ ունեմ, իրապես պատիվ ունեմ խոսելու վաստակաշատ դաշնակցական ընկերների հետ, Լիբանանեն ժամանած մեր մեծագույն մտավորականներից ընկեր Կարո Հովհաննիսյան, մեր ինչպես որ արդեն նշեցի վաստակաշատ եւ կարկառուն գործունեություն ունեցած ընկեր Վիգեն Հովսեփյան եւ ընկեր Պիտեր Կարագոզյանի հետ։ Բարի եկեք ընկերներ։ Ինչպես որ նշեցի, պիտի խոսենք Զետլյան անձի մասին, Զետլյան դաշնակցականի մասին, Զետլյան մտավորականի, Զետլյան քաղաքական մտքի մասին եւ մարդու, որի ընկերը եղել եք դուք անձնապես։ Ինչպես կներկայացնեք օրինակ Զետլյանը որպես մարդ, որպես դաշնակցական, խնդրեմ։ Այո, Գերգարո։ Իբրև մարդ ամենեն առաջ ճիշտ է, որ խստաթեմ կերպարանք ուներ ընկեր Զետլյանը, բայց խորքի մեջ շատ մարդկային հոգիբուն էր։ Գադագասեր մանավանդ երբ որ տրամադրությունները շատ լավ լային եւ ծառայացեր, առավել նաեւ այլասեր, այսինքն անհատապաշտության որևէ դրամատրություն անձնապես ես չեմ տեսած իր մեջ եւ արդեն այդ է որ զինքը գտարցնե նաեւ իբրև մեծ դաշնակցական պետք է ընդունել որ Սարգիս Զետլյանը դասյարակչական դրամատրություններ ունեցած է իր բոլոր աշխատանքներում մեջ ես կհիշեմ անգամ Աստակ Շաբաթօրյակի փորձի սրբակրությունը գար փորձի սրբակրության ադեն անգամ դասյարակչական բաներ դրամատրություններ կփոխանցեր որ մենք օգտված ենք շատ եւ իբրև դաշնակցական կամ իբրև մարդ դաշնակցական ես տարբերությունը չեմ առներ աս երկուքին բարակային որովհետեւ դաշնակցականը ինքնին արդեն այլասերի ժողովրդագետրոն լալու այս դրամատրություն անպայման գոյություն ունի եւ բոլոր ժամանակներուն բացի իր վերջին 3-4 տարիներուն որ տարբեր վիճակներում մեջ կգտնվեր հոգեբանական տարբեր վիճակներում մեջ կգտնվեր անգե առաջ բայց իր աշխատանքը եղած է հսկայական եւ հոն է որ մենք կտեսնենք իրապես մարդկային իր դրամատրությունը օրինակ մտամ ցեզի 1976-ին փաղանքավորները Լիբանանի գուսակցությունն է որ խառնագություններ անպայման ունեին բայց 76-ի գրիվներուն բաղեսինցիները այսպես ասած ցախագոմյան ուժերը որոնց կարգին նաև բաղեսինցիներ կային իսլամներ կային հարցակում կորցելու դրամատրություն ունեին մեր վրան եւ մեր դղականալ հարցակեցան հիմա մենք անդեղը իրապես դվինք լավ դղոց նահատակներու բարական օրինակ Սարգիս Ֆուջուրյանը մեր լավ դղոցմեն մեկն էր եւ ուսանողականի անդամ էր որ առաջին զոհը եղավ այդ գրիվներուն հիմա անգեի հետքը փաղանքավորները մանավանդ լիբանանյան ուժերը որ զինվորական թևներ փաղանքավորներուն հարցակեցան շրջանին վրան եւ բազմաթիվ ցախագոմյան ղեկավարներ ժողով ընելու դրամատրությամբ հասան Բուրջամուդի Սարդարաբադ ակումբը ասիկա որ լսեցին փաղանքավորները Սարդարաբադ ակումբը շրջապատեցին 4 կողմեն եւ ուզեցին որ այդ բաղեսինցի ղեկավարները իրենց հանձնվին Սարգիս Զետլյանը հոն էր Սարդարաբադ ակումբ կգտնվեր ինչպես
ամբողջ պատերազմի ընթացքին ինքը գտնվեցավ ակումբներու մեջ, ներառյալ նաև Սարդարաբադ։ Այն ադեն Սարդարաբադ կգտնվեր եւ մերժեց հանցնել Պաղեստինցի այդ ղեկավարները, փաղաքավորներուն, ասելով, որ ասոնք պատերազմական քերիներ են, այդպես պետք է որ հաշվել։ Փաղաքավորները 24 ժամ ժամանակ տված էին, որ այլապես պիտի Սարդարաբադ ակումբ ամբողջությամբ պիտի գրավեն եւ Պաղեստինցի ղեկավարները պիտի առնեն։ Բայց այդպես չեղավ։ Սարգիս Զետլյանի չանքերով այդ 24 ժամը երկարացկվեցավ 48 ժամ եւ այդ 48 ժամվան ընթացքին կարելի եղավ այնպիսի կացություն ստեղծել, որ բաղեսինցիները պատերազմական քերի նկատվեցան եւ այդ համացայնությունը նագնկվեցան իրենց պատասխանատուներուն կողմէ, պահանջավորներուն, իսկ հայերուն կողմէ, որովհետեւ հայերը միասնական կեցված ունեցած էին, բոլոր գուսակցությունները հայ, մեկ կեցված ունեին եւ անոնց ներկայացուցիչը այդ օրվան բարակային Սարգիս Զետլյանն էր, ստորագրվեցավ համացայնությունը, որ մենք կհանցնենք բաղեսինցիները, բայց պիտի հաշվեք իբրե պատերազմական քերիներ եւ այդ քերիները պետք է որ իրենց շրջաններ երթան եւ փաղաքավորները այդ բաժինը գործադրեցին։ Այսինքն մարդկային բաժինը Սարգիս Զետլյանին ինձ համար այս բաժինը շատ մեծ ուրեմն դեղ կգրավի։ Եվ հետաքրքիր է, որ եթե համեմատենք այսօրվա Ադրբեջանում գտնվող մեր գերիների պայմանների հետ եւ նայենք Սարգիս Զետլյանի եւ ներկա Բաքվի բռնապետության տարբերությունը հսկայական։ Բզիկ մարմասություն է, ուրեմն այդորում ես Սարդարաբադ կգտնվի, բայց ներսը չեմ եղած, ժողովասրա որ Ամին Ջմայելը եղած։ Այո, Ամին Ջմայելը զինվորական իրենց պատասխանատուն։ Ըստ երևույթին համացանությունը, որ քրավոր է դրվեցավ, շատ ալ իրենց ինոբաս չէր։ Ադորամարալ Ամին Ջմայելը ուրեմն սեղանի վրա այդ թուղթը որ պիտի ստորագրի ասենք ցևոմը եւ գշբրդե ասպես բարին։ Գարկուկա Անգեր Սարգիսին, այսինքն Անգեր Սարգիսին հետ խաղճելը։ Գտնե ասպես արջևը, իբր թե ստորագրություն է։ Մեկ ասպես քիչ մգնե թե մադիդը թե թուղթը գտնի գերտա ռամեկեզի թուներեդը ասպես անգիր կվերապերիս Վայ խաղճելը Անգեր Սարգիսին հետ։ Ադի գներես որ լավ է որ ատմանամասությունը ինձ հետո բացմեցին թե ինչ բադազ է ներսեն դուրս եկան ինժեներները եւ այլն ասին ինչ բադա է ասավ ասպես շղային Ամին Ջմայելը դուրս ելավ որ հետակային նախագահ եղավ Լիբանանի մեջ։ Գուսակցական մեծ փորձառություն ունեցող անձնավորություն էր Անգեր Սարգիսը։ Եվ պետք է ասել Անգեր Գարոն երեք իր խոսքի մեջ ասավ, որ Անգեր Սարգիսը ուրեմն Գետրոնական կոմիտեի լալու համար պայքար մղեց։ այո Այդ պայքարին ես ալ իբրև ուսանողականի անդամ մասնակցած եմ եւ շատ ուրախ եմ, որ Անգեր Սարգիսին այնադեն կարողացանք Գետրոնական կոմիտեի անդամ ընտրել։ Անգեր Սարգիսի օրոք ինչպես Անգեր Գարոն դարձյալ ասավ, որ Լիբանանի մեր գազագերբությունը իսկապես ոսկետար ապրեցավ։ Ես այդ ոսկետարը մինչև 1972 ապրած եմ եւ գիտեմ թե ինչ ասել գուզեր Անգեր Գարոն երբ գսեր թե ոսկետար ապրեցավ։ Նախքան Անգեր Սարգիսին ուրեմն խոսի մի պրև տաշնակցական Անգեր Սարգիսը Գետրոնական կոմիտեի լալը Լիբանանի մեր գարույցի մեջ սկսած էր որոշ անհամություններ, հատվածականություն չեմ գիտեր թե ճիշտ բառը կգործածեմ, բայց Բուրջ ամոդի մեջ ձայր արած էր շարժումը, որ գմիներ
դեմ տնել, ասենք, մտավորականության, տաշնակցության մեջ եղող մտավորականության։ Իսկ այդ շարժումին գլխավոր անձնավորությունը, որոնց շուրջ համախմբված էր այդ շարժումը գրնամասել, Ասճյանն էր անշուշտ։ Ընկեր Սարգիսին Կենտրոնական կոմիտեի ըլլալով, ընկեր Սարգիսը գրծավ այդ շարժումը իր սաղմի մեջ բահել եւ դաշնակցությունը վերածեց, դաշնակցության գազམ་ագերբությունը Լիբանանի մեջ վերածեց գուր գազམ་ագերբությանը։ Այսինքն գուր գազམ་ագերբություն, որ գսեմ, իմեդի ունիմ 72-ի Լիբանանի ուրեմն երեսփոխանական ընտրություններ։ Մեղվապետակի պես ամբողջ գառույցը Լիբանանի մեջ ոգիը պրին աշխատեցավ, որ այդ ընտրություններուն հաջողություններ արձանագրվի։ Եվ փաստայներ, որ կարողացանք 5 երեսփոխան ունենալ, եթե չեմ սխալիր, 5 կամ 6 երեսփոխան ունենալ։ ոգին ինքն շարժո։ Այս շարժումին ոգին ընկեր Սարգիսն էր։ Ուրիշ մարդ չէր գրնարանել։ Որովհետև արդեն ինչպես ընկեր Սարգիս Զետլյանն էր վկայում, Սփյուռքը պետք է չլիներ միայն որպես համայնք, այլ պետք է լիներ գաղափարական եւ ռազմավարական ուժ եւ դիթելադրեր հատուկ օրակարգ, իր օրակարգի վրա պիտի ունենար կարևորագույն հարցեր, ինչպիսին օրինակ ցեղասպանությունը վերցնենք։ Գնամես թվակի բատմել, որ այս ծիրեն ներս գինա եւ ինձի շատ դպավորած է 79-ին ընկեր Վիկենը պետք է հիշե, որ երիտասարդ Կենտրոնական կոմիտեը գար եւ 79-ին ուրեմն Լիբանանյան ուժերը ցեվով մգուզեին, որ մեզի գրիվներու մեջ ներքաշել եւ իրենց գարքին լզել եւ այլ։ Որտեղ մենք Տրագան չեզուկտյան քաղաքականություն գվարեր Կենտրոնական կոմիտեն։ Ուրեմն ինչ պատճառներով եկած եւ բաշխարել էին 79-ին Գուրջամուդը մեր թաղամասերը։ Ուրեմն եւ գսպարնային որ զինվորական բանով գրիվով ներս մտնել եւ մեր թաղամասերը ներս։ Ուրեմն այդ օրերուն բյուրոյի Կրասենյակ եկան Կենտրոնական կոմիտեի մի քանի ընկերներ եւ ապահովականի պատասխանատուներ։ Ուրեմն ես արիթ ունեցա, որովհետեւ ընդհանրապես հոնգլա է Երևանյան ագում։ Ուրեմն ուղղակի ականջալուր եղած եմ այս խոսակցության։ Ուրեմն բավական ասես մտահոգություն հանգար բոլորի կողմէ եւ աներկայացում էր ինչ պետք է անենք։ Ուրեմն ընկեր Սարգիսը մտի գնել է այդ բոլորը հարցում սա մեր զինաբայստանոցների մեջ եղած զինամթերքով քանի օր գտիմանանք, եթե բոլոր ջակատներու վրա թիմատրական գրիպ պիտի մղենք, ընկերները քիչ մեկ կողմ կացին, պատասխան ընկերներ եւ պատասխանը իմա չսեմ կողացուցիչ էր ընկեր Զետյան համար, ուրեմն ասավ սկսեք գրիպ։ Ո՞ն ուրեմն առաջ։ Հետո բացադրեց, որ այդ միջոցին 3-4 օրվա միջոցին բյուրոն բոլոր շրջաններու Կենտրոնական կոմիտեները պիտի ահազանգի բանի երթարգե եւ շարժումի, որովհետեւ փողոքի ցայներ ալիք բարձրացնեն շրջաններու մեջ եւ սերով որ քրիստոնյա ուժեր, հայ քրիստոնյա ժողովրդին ուզեն ջզմել եւ ասիկա իրենց համար շատ սկայուն գեդեր քաղաքականապես որոշ բամ գվիրավորվեին ասած գիտես իրենց այսինքն credibility-ին գինար հաճս աշխարհի չէ այդ իմաստով եւ իսկապես այդ ալսեմ որ այդ բաշարման ընթացքին ես դերեգ ազեմ Կենտրոնական կոմիտեի ընկերներ ուզեին թե քաղաքական մարդոց հետ թե զինվորականներու հետ հերացանու խոսիլ որ ինչ է ասպատությունը եւ այլն բոլորի հերացաններուն չէին պատասխանել գիտեին որ Կենտրոնական կոմիտեն է եւ
ադեր բանը որ պատճառը ուրեմն ինգեր Սարգիսի մոդեցում հանդեր որ փողոցի ծևով գուզեք ռամեցեք փողոցի ծևով մենք կպատասխանենք ցեզի եւ 3-4 օր երբ որ դեսան որ թիմադրությունը շատ զորավոր է մեր գոմե սկսան իրենք փնտրել մեզի որ դեսակցություն բանակցության սեղան նստին եւ սերգուզան որ ասի դպավորած է ինձ որտեվ ինգեր Սարգիսը ասես միշտ նոր ասես վիժններ, բաններ եւ վճռականներ, գիտես։ Եվ գտեսնեմ թե քալիկը ինչ պիտի եւ ասի ինձ շատ դպավորած ադորամ ռուզեցի ասի գա պատմեմ։ Այո, հայտնեմ որ ընկեր Զետլյանը հորովայնե ղեկավար էր իձնե ղեկավար էր եւ ինչպես դուք եք բնութագրում ձեր վերջին հրապարակված գրքում ամենաղեկավարը այո ասեմ ցեզի Մանգութենեն եղած է ղեկավար Մանգութենեն իր ուսանողությունը սկզբնական շրջանի ուսանողությունը եղած է անջարեն հետ գիտեք Բադանի է դագավին եւ անցած Երուսաղեմի ժառանգավորած վարժարանը Երուսաղեմի ժառանգավորած վարժարանի մեջ անմիջապես դեռ առաջին դարին է իր եւ սկսած է գազագերբել Տաշնակցական բադանեգան միությունը եւ ինքն իբրև ղեկավար բավական ցուցումներ տված է իր դասընկերներուն, որոնք համաձայն գտնված են, որ բադանեգան միությունը ուրեմն ստեղծվի եւ որովհետեւ մուսալերցիներ գային Երուսաղեմի մեջ, ինչպես եղած է, որ մուսալերցիներ եղած են Երուսաղեմի մեջ, որտեղ 1919-ի Արարայի ջագադամարտին բավական մուսալերցիներ մասնակցած են եւ այդ մասնակցությունն հետ Երուսաղեմ հաստատված են եւ ընկեր Սարգիսը այն ժամանակ այդ մուսալերցիներն մեկը զենք բերած է եւ սկսած են զենքի վարժության, այսինքն սկսելով զենքի քագելը, ետ հաստատելը, բայց դժբախտաբար այնտեղ ուր որ ժողով գնեն, վարդապետ մանցած ադեն ցայներ գլսե սենյակի մեջ, ուրգեն անցուցած են, դասընկերներն մեկը փանալին անցուցած է ցերկ, դպրեվանքներում մեջ ասանք չարություններ, չարաջջիություններ շատ կուբադային եւ ուրեմն հայտնաբերված է, ադոր վրան գեցած է։ Ըմբոստ իր դրամատրությունը գայտնվի նաեւ Հակոբ Օշագանի մահվան արդիվ։ Հակոբ Օշագանը Կարեկին Հովսեփյան Գաթողիկոսի հոփելենական հանդիսությունը պիտի կատարեն, եկած էր Լիբանան եւ Լիբանանեն անցած էր Հալեբ։ Հալեբի մեջ դժբախտաբար մահացավ։ Հիմա իր աշակերտներ որ զինք շատ կսիրեին, իրապես որտեվ Հակոբ Օշագանը սերունդ հասուցած ուրեմն ուսուցիչ եղած է։ Եվ անպայման բնտած են Սարգիս Զետլյանի ղեկավարությամբ, բնտած են, որ շատակի անտես մի դնենք մենք այստեղը։ Պատասխանատուները ասած են, մենք այստեղի բադրիարքները եւ որ գվախճանին անոնց անգամ մենք հիշադակի հանդես չեն գներ։ Հետևաբար Հակոբ Օշագանին ալ պիտի չնենք։ Մանավանդ որ Հակոբ Օշագանը պատասխանատուներուն հետ միշտ հարց ունեցած է։ Եվ Սարգիս Զետլյանը մտածած է հետևյալը։ Դողոցը ասած է մանավանդ մուսալերցիներուն։ Եկեք մենք մեր երթանք, մենք մեր պասպորտները ուզենք եւ մենք կքաշվենք որ Երուսաղեմեն։ Գլլա չլար պասպորտները արեր են, բայց հանգած պատասխանատուները անդրադարձած են, որ իրենց երթալով եկեղեցական ծիսակատարություններ կան, որ պիտի կատարվին եւ ամեն մեկը բարդականություն ունի։ Փոխասացության, խնգարգումի, մոմ բռնելու ասպաներ ունին։ Եվ անդրադարձած են, որ չէ չլար այսին երթալով, որովհետեւ գիրակի եւ դոն օրերուն հայությունը այնտեղ ուղղակի եկեղեցի
եկեղեցի կա աղոթելու։ Ի վերջո դեղի դված են եւ Հակոբ Պոշականի հիշադակի ցերնարգը այնտեղ եղած է։ Այսինքն հորովայնե գսեմ ղեկավար է։ Նույնը վադահած Քահերեի մեջ։ Քահերեի մեջ 1963-ին 62-ի վերջավորության 63-ին Սիլվա Գաբուդիկյանը այցելության եկած է այս մերձավոր արևելքի քաղաքները, որոնց կարգին ուրեմն Լիբանան եւ Եգիպտոս։ Եգիպտոսի մեջ հունվարի մեջ եղած է 63-ի հունվարին։ Եվ գիտեք անժամանակվան խորհրդային կարգերը բնական է որ Սիլվա Գաբուդիկյանը պիտի համայնավար վարչագահի թմբուկը ուրեմն հնչեցներ։ Եվ պետք է ասել որ հուսափերը, այսինքն դաշնակցությունը հրավիրած է զինք նաև որ իր սրահի մեջ ելույթ ունենա։ Այդ ելույթին ադեն Սիլվա Գաբուդիկյանը Վրեժ Արմեն Արտինյանի վկայությամբ խոսած է մեր ծնողներու մասին, որ Հայաստանասիրությամբ, հայրենասիրությամբ չեն դասերագեր իրենց զավակները։ Ուրեմն ներկա է նաև իբրև խմբակիր Սարգիս Յետլյանը եւ ամիջապես որ Սիլվա Գաբուդիկյանը իր խոսքը վերջացուցած է Սարգիս Յետլյան ուղղակի ելած է եւ ամբիսի հագաջարություն մտված է որ ամբողջությամբ լրացուցած է Սիլվա Գաբուդիկյանը։ Սիլվա Գաբուդիկյանը այս թեփքը իր կարավանները թեր քայլում են անունով կորց մահրատարակեց անոր մեջ ագնարգություն չունի բնական է որ իր թեմ եղած բաժին էր բայց Վրեժ Արմեն Արտինյանը որ այնադեն երդասարդ էր այս վկայությունը իր գոմե դրված է բազմաթիվ դրվագներ կան որ կներկայացնեն թե Դաշնակցականը եւ թե մարտը Սարգիս Յետլյանի բարակային Հիմա ինչպես որ ձեր վկայությամբ փաստեցինք որ Սարգիս Յետլյանը լինի Սյուն մնա եւ իր բացակայությունը մշտապես նկատելի պիտի եղներ։ Այսօրվա հետ եթե Բաղդադեն ինչպես կտեսնեք իր բացակայությունը, ինչպես կմեկնաբանեք կամ իր բացակայությամբ ինչ եք զգում դուք Սարգիս Յետլյանի ընկերները։ Ընկեր Վիգեն, դու Ընկեր Վիգեն, օրինակ ձեր կյանքում ձեր ընկերական ընթացքից հետո դուք դարձաք նաև Հույդա բյուրոյի անդամ, այսինքն ունեցավ Յետլյանը դերակատարություն ձեր կյանքի մեջ, ձեր որպես դաշնակցականի կազմավորման մեջ, որպես դաշնակցականի իմ կազմավորման մեջ մեծ դերակատարություն ունեցած ընկեր Սարգիսը, այո, բայց ես դժբախտաբար ընկեր Սարգիսի հետ ժողովական կյանք այն իմաստով չեմ ունեցած, որովհետև ես 1973-ին արդեն Մորիալ փոխադրված էի։ Բայց մի քանի դրվագ ունիմ, որ գրնամ վկայել Սարգիս Յետլյանի իբրև բրոնզ, կուշ, գամք ունեցող որոշումներում վրա դարձող մուսակցական օրինակ մտալու համար մեր շրջանեն 1982-ին էր, եթե չեմ սխալիր, 82 այո ընկեր Սարգիսը արդեն բյուրոյի անդամ էր Կանադայի կենտրոնական կոմիտեն որոշեց որ մեր դպրոցի Սուրբ Հակոբի ուրեմն դնորենի աթոռը տապուր էր որոշեցինք ընկեր Եդվարդ Էլոյանը իբրև դնորեն հրավիրել Լիբանանեն հոս։ Այդ տարի ուրեմն Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամները ինձ շատ մոդիկ իմ սերնդագից մտերիմ ընկերներս էին, ամենն ալ գրեթե, բացի մեկ-երկուք են, որոնք տարիքով ավելի մեծ էին։ Ուրեմն աստեղի կենտրոնական կոմիտեն որոշեց ինձ գործուղել Լիբանան
որովհետեւ ես համոզեմ իմ ընկերներս, որ թույլ տան, որ ընկեր Եդվարդ Էլոյանը մենք հրավիրենք իբրև տնօրեն։ Ինչու եմ թույլ տան, որովհետեւ այն ադեն Լիբանանի մեջ Կենտրոնական կոմիտեն որոշում ուներ, որ այն որ մանավանդ պատասխանատու ընկերներ Լիբանանը գցկե, գերանա, Անդակախտի բանով այո, գերացվի։ Ես վստահ եմ, որ պիտի գարենամ իմ ընկերներս համոզել։ Լիբանան կացի, ընկերներուս հետ երանք, խմեցինք, կեֆրինք, տղաքը գսեն, մենք հարց չունենք, բայց դուն գործդ ընկեր Զետյանին է դե պետք է գայնաս ընկեր Զետյան համոզել։ Ասի լավ, կհամոզենք։ Ընկեր Զետյանին գրասենյակը կացի, ընկեր Զետյան։ Մեզի համար շատ կարևոր է որ ընկեր Եդվարդ Էլոյանը կա Մոնրեալ եւ ստանցնե Սուրբ Հակոբի դնորի ճաշտոնը։ Սավ հրավիրեցեք, սիգարավերենք, որ բայց գուզենք, որ դուք ընթաց տակ հարցին։ Սավ վիկեն քեզ բամ ասեմ։ Կուսակցության որոշումը որոշում է սավ։ Ընկեր Եդվարդը ինձ շատ սիրելի է, դունալ սիրելի ես, բայց ես հսավ թույլ չեմ դար, որ Կենտրոնական կոմիտեն նման որոշում առնի։ Ինչ ըրիչ վերցամոզել ընկեր Սարգիսը, որ գարենանք ընկեր Էլոյան հոսպերել։ Մնաց կուսակցական որոշման Հա, վրա։ մնաց Եվ պարտադրեց կուսակցական կուսակցական Եվ որոշումը։ հագարականոր, որ այսինքն ընկեր Էլոյանը իր գործակից եղած է, միասին աշխատած են, միասին գենգենի մաս կազմած են, այսինքն գիշեր ցերեկ միասին եղած են, բայց հագարականոր չուզեց ընթաց տալ։ Դեսա կուզեմ ավելցնել։ Այո։ Հիմա Սարգիս Զետյանի պես մեկը, որ բազմագողմանի շնորհներ ուներ։ Թյուրին չէ անպայման նման օրինակ մեկը, ուրեմն ձնի վերստին։ Գձնի, օրմը պիտի ձնի, բայց դժվար է պատրաստելը։ Ասեմ ձեզի, բացառիկ ուսուցիչ մանկավարժ եղած է, եւ իր աշակերտները, թե Կահիրեի մեջ, եւ թե Լիբանանի բարակային, Անջարի բարակային, այնքան բաներ գխոսին իր մասին, մանկավարժական օրեն մոդենալու, ուսուցիչները գհիանան իր վրա, որովհետեւ երբեք իրենց վրա իշխանություն չէ բանեցուցած եւ ժողովրդավար ցևով ղեկավարած է դպրոցը, այսինքն իր բոլոր որոշումները ուսուցչական ժողովներու մեջ եղած են, բոլոր որոշումները, ինչ որ դպրոցին վերաբերող բաժին է, ուրեմն իբրև մանկավարժ, իբրև հրաբարակագիր, բազմաթիվ նորություններ մտցուց մեր հրաբարակագրության մեջ, այդ նորությունները իրապես բանացեված հոդվածներ գելեին, ամեն մեկ խմբագրականին, ամեն մեկ 3-4 դողը արդեն մտածում մնե, որ կփոխանցեր եւ այնքան գուր ցևով, այնքան դրամապանական ցևով ներկայացուցած գլար իր հոդվածները եւ հայտնեմ, որ ի ձնե հրաբարակագիր էր նաեւ։ Փաստան է, որ երբ որ Վահան Նավասարդյանը, որ 30 տարի հուսապերը խմբագրած է, հուսապերի խմբագրումեն ետքը 1956-ին դժբախտաբար մահացավ եւ մահանալեն հետ պետք է փոխարինող մալար։ Անգե ետքը Կապրիել Լազյանն շատ գանուխ մահացավ եւ Սարգիս Զետյանը եղավ խմբագիր։ Պատկերացուցեք, Տաշնակցության մեջ մեծ դեմքերը Վահան Նավասարդյան, Կապրիել Լազյան մահացած են եւ Բենյամին Թաշյանը, որովհետեւ ընտանեկան բարականերու մեջ հիվանդություն կար, քաշված էր։ Ուրեմն Սարգիս Զետյանը, գիտեք 25-26 տարեկանին թեմ ելավ ամբողջ Եգիպտոսի մեջ ոչ տաշնակցական դարերուն իր վրա գահարցագին եւ ինքը իր խմբագրականներով անոնց բոլորին սուդերը, բոլոր անարդար խոսքերը, գեղձիկ եղած բոլոր դրամատուրգությունները եւ պատմականորեն այնքան ճշգրտորեն ներկայացուցած է, որ
իրավես կզարմանաք եւ Դաշնակցության ընդհանուր ժողովը եւ որ արժեվորում կատարած է հուսապերին այդ ընդհանուր ժողովը ասած է որ Վահան Նավասարդյանի օրերը ուրեմն այդ օրերեն ետ չմնացինք իսկ ինձի համար ավելի բարձր է որովհետեւ Վահան Նավասարդյանի adեն մեծ մտավորականներ կային որոնք թերթին գոժանտակ էին ուրեմն երկրորդ արժանիկը հրաբարակակիրը որ իրապես մեծ բան է երրորդ Սարգիս Զետլյանը մեծ հրեդոր էր շատ մեծ հրեդոր այո լսելով ելույթները ադիգա դագավին դասախոսություն է այդ դասախոսությունը որ երեք տեսակ 1985-ի փանագում եղած էր համաերդասարտական եւ ուսանողական փանագումն է որ հաջորդ տարի Ֆրանսիայի մեջ եղավ եւ ընկեր Վիկենն էր մեր ղեկավարը հայտնեմ որ այնտեղը դագավին դասախոսությունը որ կբացատրե Դաշնակցության ծրագիրը գիտեք բավական ծանր նյութ որովհետեւ 300-ը ավելի երիտասարդները որոնք հավաքված են այնտեղ զանազան մշակույթների եկած են ոմանք հայերեն ալ դագավին չեն գիտեր եւ Սարգիս Զետլյանը բանով այնքան աշխուժորեն ներկայացած բաժինն է բայց դուք մտիկ պետք է անեք իր ջարերը հայտնեմ ցեզի այնպես ինչպես X-ray-ը գմտնե մեր մարմինի մեջ X-ray-ի մեջ մեր ուղեղի մեջ կմտներ սիրտի բարակային չէ մսեր մեր ուղեղի մեջ կմտներ մտածել դալու եւ մենք այս առումով մենք բան չունեցանք ուրեմն ղեկավար չունեցանք տեսեք ամփոխավար չէր ընկեր Սարգիսը տարբերություն կա հրեդորին եւ ամփոխավարի միջեւ ամփոխավարը բաներ գսե որ թուն եւ որ սրահեն դուրս գելես մորցած ես այլևս իր ասածները Սարգիս Զետլյանի բարակային այդպես չէ ես այնքան լավ գիհիշեմ Սասնո Աբստամբության տարեթարցներեն մեկն էր որ ուրեմն կգադարվեր պատերազմի ադեներ 1979 եւ ավազներ շարվածին որ պատերազմական շրջանի մեջներ այնպեսի ջարմը տվավ այսինքն հիմա գսեք որ դղակը զենք առնեն երթան սասուն այդ աստիճան ուրեմն հրեդոր եղած է հիմա դագավին ղեկավարումի կազմակերպական իմաստով ունեցած է իրապես մեծ շնորհ պատերազմի ընթացքին բազմաթիվ դեպքեր կան որ Սարգիս Զետլյանը փնտրել գտան հիմա որ գսեք ինչպես եղած է որ հաջորդի բարակային բան փնությունը չստեղծեց դժբախտաբար մենք ալ թաղվեցանք զանազան հարցերի մեջ մարդուժի պատրաստության տեսակետեն պետք եղած այդ բաժինները չունեցանք դժբախտաբար այսինքն ոչ միայն հռետոր էր այլ նաև իրական առաջնորդ ես զրակացնեմ որովհետեւ Պիտերնալ իր բանան ինձի համար Սարգիս Զետլյանը մեր հեղափոխական շրջան ինչպես որ էր 1890-ին 1920 այդ ղեկավարները կան ինձի համար ադան չարքին է այսինքն ինչ իդ կմնա եթե մենք մի հաշվենք այն ժամանակվան գործիչներ են կամ մտավորականներ են ոչ մեծ եւով իդ կմնա բացարիք ղեկավար անձնավորություն եղած նոր շունչ եւ նոր հորիզոններ բացին մեր արջև հիմա մենք Սարգիս Զետլյանի մասին խոսելու ադեն չենք կնար չանդրտալ 1972-ի 20-րդ ընդհանուր ժողովին որ մեծ ներդրում ունեցած է չէ ինգեր Սարգիսը ուրեմն ընդհանուր ժողովը անգլիացիային եղած է ինգեր Վիկենը շատ լավ պետք է գիտա չէ ինգեր Վիկեն որ եւ այնպիսի որոշումներ առնված են ուղղակի ճիշտ բառը եղաշրջված է մեր ընդհանրապես մեր գուսակցության քաղաքական եւ ծրագրային ամեն ինչ առաջին հերթին ծրագիրը որ տարակներում մեջ էին երկար տարիներ դուրս ելան ինգեր Սարգիսը մեծ թեր ունեցավ երկրորդ հայկական արևելումի քաղաքախոս իբրև իր անունին գապի ադիգա եւ
Ես օրը շրջապերական մտածած եմ 22-րդ ընդհանուր ժողովին յետքը, որ 60-ականներուն երբ որ դաշնակցությունը այս կամ այդ արևելումը ունեին այլ բեդությունները բանան, որը որ փոխվեցավ եւ հայկական արևելում որտեքրվեցավ, ասիկա ատկե զատ ինգեր գարոնալ մամլոթիվանի որ բարձրալու եղած է այդ դոծմե որ հոն աշխատածին նաեւ իր բանը գա ներդրումը գա ադորմե չէ մամլոթիվանի ստեղծման Անշուշտ եւ ինչ ասեմ ասում դակավին հիմնական բաներն են եւ շատ այսպիսի որոշումներ գազագերբական բան աշխատացավ դարիներով ես գիշեմ ամառները 3 ամիս մեր ագուտները կփակվեին եւ ամոմարտ յայլագեր տարածպես ասած Այսինքն Սարգիս Զետյան եւ անքից եւ գոքոսեմ կորցի գա եւ անգարց 72-ի ընդհանուր ժողովին հետ վերափոխվեցավ ամեն ինչ եւ ուղղակի երդասարտականի ստեղծում բադանիներու բան ամեն ինչ աշխուժացավ այսինքն ծերուզեն ասել որ պետք է ադիգա բանեն քիշենք որ Սարգիսի հետ գապված է շատ բաներ աս Տեսեք մենք փայլուն ղեկավարներ շատ ունեցած ենք բայց օրինակ մեկը եղած է փայլուն մտավորական մեկը եղած է փայլուն կազմակերպական գործիչ մեկը եղած է փայլուն հրեդոր կամ փայլուն մարդական գործիչ ճունինք մեկ հոգի որ ամենը իր մեջ յուրացած է այդ անձը Սարգիս Զետյանն է իսկապես թե հոմուտ մտավորական թե գաղափարական հսկա եւ թե գազագերբական անհուն կարողություններ ունեցող անձնավորություններ Սարգիս Զետյանը հաստատեց Հայաստանն ու հայությունը ամեն բան է վեր, ապացուցեց, որ խոսքը գործ է եւ իր օրինակով ցույց տվեց խոսքը գործ է եւ արդյոք եւ նաեւ մղեց ամեն երիտասարդությանը չսելու համար պատանիներին պայքարելու հայության հավաքական շահերի եւ արդար դատի համար ինչպես որ ընկեր եւ կուզեմ ասել արդյոք այս ամենն էր պատճառը որ սկսվեց հակադաշնակցական կամ հակահայ պայքարը կամ պայքարն իր դեմ ընկերներ ինչ օրինակ այդ կոնտեքստի մեջ Տեսեք դաշնակցությունը երեք չէ որ հալածված էր միշտ հալածված է որովհետև դաշնակցությունը իր տեսլականը ունի գուզե ազատ անկախ եւ միացյալ Հայաստան մգերդել եւ այդ իր տեսլականը շատ այլ բեդություններու աշիվները խանգարող այսօր նաեւ Հայաստանի Հանրապետության խանգարող հարց է Այսօր նաև փաստորեն Հայաստանի մեր իշխանությունները սկսած են ամեն ինչ բան անել, դեղի դալ, ամեն ինչ ասենք մոռացության ենթարկել։ Հիմա սկսած են պատմական Հայաստանը ներկայացանի հետ իրական Հայաստանի հետ փոխարինել, իրական Հայաստանը պատմական Հայաստանի հետ փոխարինել, Արցախը ծախեցին, վաղը Սյունիքը պիտի ծախեն, ցեղասպանությունը մոռացության ենթարկեցին, Ղարաբաղի հարցով չեն ուզել իսկ խոսիլ, չեն ուզել իսկ արտահայտվել, այս ամենը թուրքերուն եւ ազերիներուն բանջն է որ գործել։ Եվ այս ամենին դեմեով բնականաբար դաշնակցությունը եւ ուրեմն ինչ է ուրեմն ոչ արևելքեն սիրված է, ոչ արևմուտքեն սիրված է, ոչ հյուսիսեն սիրված է, ոչ հարավեն սիրված է, որովհետև ամենուն շահերուն դեմ է որ գործե, որովհետև իր շահերն է որ գուզե պաշտպանել։ Դժբախտաբար այսինքն ճիշտ է, որովհետև Սարգիս Զետյանները անչափ ցնցեցին աշխարհը, անչափ սկսան բուրըն երբով պաշտպանել հայության շահերը, պետք է անհետանային, պետք է
առանձնանային, պետք է մանային, պետք է արևանկվեին, որպեսզի անդրադեր գացությունը։ Եվ աս Եվ ինչպես որ այսօր եւս շատ նգերիների կողքին ունենք առևանգված գերեվարված նաեւ Ռոյդա բյուրոյի մեր ընկերը դա ասեմ ցեզի հիմա բաթմության մեջ եթեով կարելի չէ խոսել եղած անցյալի դեպքերու իմաստով կարելի չէ եթեով խոսել բայց ես ինձ թույլ կտամ մեկ անգամվան համար եթեով խոսել Սարգիս Եղիալյանի հետ ողջ լար այս Հայաստանի վերանգախացած շրջանի Արցախի հայտնեմ որ ցեզի դարբեր ուղղություն դնենար որովհետև իր գազագերբական կարողությունը առավել նաև իր քաղաքական հերադեսությունը իրապես զորավոր էր եւ գիտեր թե ինչպես Փիթերը ըսավ օրինակը տվավ փաղանքավորներուն թեմը լալու այդ բաժինը ես կգործեմ որ Սարգիս Եղիալյանը եթե ողջ լար այս ընթացքը մենք պիտի չունենայինք եւ մարդիկ քիցան զով արևանքել քիցան թե ով պիտի արևանքեն եւ ասեմ ցեզի որ Տաշնակցության ողնահարը գդրվեցավ իր արևանկումով ողնահարը լման գդրվեցավ, որտեղ անգե ետքը մեր կյանքը իրապես անգազմագերբվածության քնած, դիրական խոսքը չգար, գազմագերբողը չգար, սխալ չհասկնակ, տաշնակցությունը գանք չարավ, տաշնակցությունը շարունակեց գործել, բայց այդ գազմագերբական դինամիզմը գոյություն չունեցավ, դժբախտաբար։ Մեկ բան հիշեցի Գերգարո, վստահ ներկայ եղած ես 72-ի մեկ ընդրաշաբի օրերում միտինգ եղավ, ինքը ինգերը Սոֆիա Փագը։ Ուրեմն ավետարանական տեխնազուն, որ ընդհանրապես ուրիշներու գարնեին դարիներով եւ ադոր ինչ-որ ինգեր վիկեննա լսավ, որ մենք 5 բան ունեցանք երեսփոխան, այդ 5-րդը ուրեմն այդ օրերուն եղավ, այդ ընդդության օրերուն եղավ։ Ուրեմն իմ ասելիքս հետևյալն էր, որ իր վճռական եւ քաչ գեցվածքը արջևը շարքը օդարներ եւ մեզ ցանկագիցներ որ նսան եւ իրենց բաժինը որ մենք կարնեինք ոչե եւ հեսա պիտի առնենք այդ մեր աթորն է ադիկա մեր իրավունքը է բայց ուղղակի մատնանս այսինքն գզամանաս մենք բանեղակ որ դու մարդոց արժև այդպես գսվի իրենց երեսն սաբո պիտի առնենք այդ աթորը եւ արավ Այսինքն բանավասություն մտավ նաև Այո հիմա երեսփոխանական ընդդրությունները Լիբանանի մեջ 4 տարին անգամ գլան սկզբունքով պատերազմին ադեն երբեք երեսփոխանական ընդդրություն չի եղած 1964-ին մենք եւ բանկավոր գուսակցությունը որ քիչ առաջացի տաշնագից էինք ընդրական իմաստով միան եւ այդ ընդրության որոշվեցավ որ մեկ ընդրաշրջան բանկավորներուն գերտա ավետարանական աթորը մեկ ընդրաշրջան տաշնակցության գերտա հայերուն 1964-ին բանկավորներուն գարկներ եւ իրենք արին 1968-ին նոր երեսփոխանական ընդրություն բիկլա գետրոնական գոմիդեն որ գոյություն ուներ այնադեն պետք եղած ոտ գողել չրավ այսինքն ամիջապես դեղի դվավ որբեսի կոնեմիս աթոները չգործնցնեն վախ կար մեջերնին մեկ խոսքով Եղիկներ գարձեմ 68-ին Եղիկներ ներկայացուցիչը Կոնյալյան այո ուրեմն իսկ 72-ին բանը հարցը ամբողջությամբ դարբեր էր հիմա բանակցության իմաստով Սարգիս Եղիալյանը երբեք չէր ուզեր դիմացի ագումբի հետալ գգանչեր իր քովը գգանչեր հոս եկեք հաստատելու հայության ներկայությունը այո բանկավորները այս անգամ ագարդան քալեցնել բայց չգիտեմ որ իրապես ժայռի պիտի հանդիպին որ Սարգիս Եղիալյանն էր
եւ այդ բանակցություններու ընթացքին մարդը այնպիսի քաղաքական այնպիսի բան մարավ, որ իրավես մենք պետք է որ ապշենք։ Նայեցեք, այդ 5 երեսփոխաններու ճշտման մեջ արավ հնչակյանամիտմը, հնչակյան գուսակցության ուրեմն համակիրմը, որ Արա Երևանյանն է։ Իսկ Փարիքորձագանի Ռամգավար շրջանագին համար արավ ուրեմն դոկտոր Մանուկյանը։ Եվ հնչակյանները ասին մենք կոհացած ենք ասկե, Ռամգավարները ասին մենք կոհացած ենք ասկե, այսինքն համահայկական ընդհանուր բան ստեղծվեց։ Որովհետև Զետյանը չէ, որ ինքը գսեր, որ օրինակ հայկական հարցերը միայն դաշնակցության հարցերը չեն, համահայկական հարցերը։ Ուրեմն բոլորը միասին միացան։ Միասնականության Կվեի մասով փախուստի բան չկար հայերի կողմէ։ Ուրեմն բոլորը իր քվարկեին։ Եվ 1972-ին հայկական շահի համար։ ուրեմն ավետարանական աթոռը մենք արինք։ Այն ասիջան, որ իրենց պատասխանատուն Փիեր Ջմեիլը իրենց պատասխանատուն գսեր ամեն մարդ կովս ղրգեցեք, բացի Սարգիս Զետյանին։ Ասոր մի ղրգեք կովս, որովհետև այն հայտնեմ ցեզի, որ բանկավոր գուսակցությունը այդ օրերուն Լիբանանի ամենեն զորավոր գուսակցությունն էր։ Ոչ թե գուսակցությունները մեկը, ամենեն զորավոր գուսակցությունն էր։ Այսինքն որում թիմաց ուրեմն Սարգիս Զետյանը դրավ։ Հիմա տեսեք, ասանք ղեկավարը թյուրին Մագասը սկալ։ Քիչ ասենք զավեշտական բանն է։ Մագասը սկալի Առաջին է։ անգամ ուրեմն մեր շրջանը ագում գշրջի որ Գեր Սարգիսը 72-ին Մարմխայել մերագում տան եկավ։ Ուրեմն լսեցինք որ դիկա մենք առաջ դեռ չենք տեսած Գեր Սարգիսը, բայց խոսվի որ այլն Էդոն շուշտ միտինգին հասինք տեսանք։ Ուրեմն դեսինք ով է Թիմավորները, ուրեմն ինքը արջևը նստած է, ուրիշ մեկ շևը ուտում։ Մերուն ալ սկամը իջան ոտոյեն, կարելով կեդին մի դիշար է։ Շպարտաբար մենք իր արժեքը, իր արևանքում են ետքը շատ ավելի սկացին, որովհետև ցուցակայությունը կազմակերպական մեր ընդհանուր կյանքի մեջ է։ Կաստերագիչ բանալ, որ իմ նրաս աստած է, ուրեմն երեք ամիսով բաճեց կոպիտ են իրեն, գիշեց շրջանի կոպիտ են։ Ժողովներու լուր չէ ունեց, այդ չէ կացած, երեք ժողով է չէ կացած, բաճեցին իրեն։ Ես հանդիմա գամուշնամ որ կովի երտալու բաճված ագարակ որ շապատեկարում անգամ գիտեք քրագանություն գտանենք, բերենք եւ այլն շուչապերական ստորակրե կամ եւ այլն քրություններ ագում տեսավ չես կարող ասավ պիտ կսեն սիլավ գանտիվիմ ինգես Սարգիս հաջորդ օրը կասի ասավ ինչու չէր կարող չես երևի գոր si ամչնալով բանով որ işte gidek az badice inzi bana ravi vaylan çıkar dorbeç doğar İran'ın değil diyen targıvink azin destes kor yerden sar durumu meçin çıkıstı zadi gay or tun darper sevov gumodan as inki kısa İran'ın değil sevgili bir budgetsin yani agar akor dereye kaçı agar mişler sen Lurgnein, geri voroşerin arans luri. Aslında tam vor inzi şatman razı. Հետաքրքիր է։ Այսինքն Սերգուզյանը Սարգսյանը իր կորձով օրինագելի բան գտարնար երդասարտներում։ Ոչ թե միայն ասարսով ասա, ոյեմեք։ Նույնիսկ այդ հարցն էլ կարևոր է։ Որպես ուսացականների իր գեցվածքով, վեճարականությամբ իր խիզախությամբ, իր ամեն ինչով այսինքն իր մտածումն Ընկեր կարող այո գերին։ Բարձրապես պիտի ասեի, որ երդասարտության նկատմամբ շատ բան ուներ։ Աշտամունք ուներ։ Եվ օրինակ Մամլոտ Իվանի շուրջ երդասարտությունը համախմբեց
որոնք ի վերջո դարձան մեր մամուլի ներկայացուցիչները, մեր խմբակիրները, մեր ուսուցիչները եւ այլն, որոնց մեկը ընկեր իսկապես այսինքն սերունդ պատրաստեց այդ մամլոթի վանի շուրջ։ Ճիշտ է, երբիկեն ամեն անգամ որ երթա է, մեր կորզս վերջացնեն է, ես կերտամ գորզը, բոտկի գելեմ, ուր երթացու, դստին է, ինչ կրեն որ երդասարտեր են, խոսին է, միշտ գուզեր կիտնալ երդասարտերը, բադանները, ինչպես կրեն, ինչով գսպաղ են, ինչ կրեն, ասի ճիշտ է, միշտ իր բանը ադեր։ Որովհետև հայության շարունակությունն Այո, է։ ճիշտ է։ Այսինքն այնքան անուղագի ալ կաշխատեր, օրինակի համար մամլոթիվան գուկար, մամլոթիվան ցերկը թերթ մպրտած, ասենք խորտահայի թերթման է, ինքը գարտացած է, ցեզի ասպաժինը գարտամ հիմա, և իր մեթոդը շատ սոկրատյան մեթոդ էր, այսինքն քու մեջ էտ պիդահան է պաներ, և կգարդար, ինչ կտեսնեք ասոր մեջ, այսինքն ճիշտ այնպիսի մանկավարժական ցևով էր եւ անուղագի էր, մոդեցումը միշտ անուղագի էր։ Հիմա ես եկած եմ ցեզի դասերագեմ չէ, դասարանի այդ հասկացողությունը չէր։ Եվ ինքը ներկա էր միշտ, ներկա էր։ Հիմա օրինակ մտամ ցեզի, հին Բաքինի շենքն էինք, առաջին հարկը։ Նշանակած էր մեկը Խաչիկ Արարատյանը։ Խաչիկ Արարատյանը 4 թարգեն, բյուրոյի գրասենյակը առաջ աչենքի մեջ 4 թարգեն է։ Ամեն ադու Խաչիկ Արարատյանը բիդիկար վար իջներ, պարուլիս տղակ բիդեսեր։ Հիմա մենք գիտեինք, որ Սարգիս Զետլյանը թելաթրած է Խաչիկ Արարատյանին, որ ներկայությունը դեսը, որ ներկա են կամ ներկա չեն։ Պարուլիսը որ գսեր կամ պարևը որ գսեր, քիչ մնագնստեր իբրև, դե մենք եւ որ երթալեն ետ կա արդեն գսենք, որ հա մեր ներկայությունը արավ, բայց ասեմ ցեզի, որ այնպիսի մտնոլորտ մա ստեղծած էր, մենք շատ օրեր եղած են, որ մենք հոն քնացած ենք եւ աշխատած ենք, շատ դոնական օրեր եղած են, մենք այդ դոնական օրերը չեն կարած, հոն մնացած ենք, ես կհիշեմ, որ դարիմը հունվար մեկին կորձի կացած ենք, այսինքն եւ այնքան ուրախ զվարթ դրամատրության մեջ։ Հիմա պատրաստության տեսակետեն 4-5 հոգի դակավին այդ սերունդեն կան, մեջտեղն են։ Եվ իրավեց մարդուժը հոն պատրաստվեցավ, որովհետև ինքը մարդուժի շատ կհավատար, շատ կհավատար, այսինքն սերունդ պատրաստ, ուր որ գտնված է, անպայման ուզած է մարդ պատրաստելու այդ իր մեջ դրամատրություն անպայման շատ տալ եւ Մամլոթ Իվան ադոր դեղն է։ Տեսեք ասեմ, Մամլոթ Իվանը 72-ին ինչպես որ ընկեր Փիթերը ասավ, որ որոշում առնված է։ Անգե առաջվան ժողով ընդհանուր ժողովները նալ որոշում արած են Մամլոթ Իվանի, չէ կորզաթրված։ Գիտակ Կորզաթրողը ինքը եղավ այս բանը, երդասարտության մասին որ խոսեք, որ դիշտ երդասարտներուն բան ուդար, կաչալեր էր, որ մոբադայացավ ինքը անուշավաջարի եղբորը խանութն է, միշտ ասպետ սերքրի է դև գերթար բուկար, ուրեմն ատենք ասեի, որ դեսա մդա, գերթան կուկան, եսա, խոսինք ու, այդ օրերուն բանը բեշիրջիմերը նոր նախակալն դրված էր, երդասարտ տղա էր, 30 քանի տարեկան էր բեշիրջիմերը, ինչ է գարձիկը տսավ, նախակա, երդասարտ նախակա, կխոսին որ շատ երդասարտ է, բարը, չանում, թողըլա, երդասարտ թողըլա, այսինքն ինչ կա, հագարակ որ, այսինքն ադոնց հետ, լիբանան at ուժելու հետ, որ ինքը պապական խնդիր ունեցած է, բայց երդասարտ է, թող լագս է որ թող ինձինքը ցուցադրել։ Հայկական տիրույթ, եթե գանք հայության տիրույթ, մարդուժը պետք է որովհետև հայության պիտի ծառայեր։ Երևանը նույնիսկ ասպես ասած թշնամիս ենք, կամ ագարագոր Կարևոր է երդասարտ։ երդասարտ է սորով կսեգոր նեցուկ պետք է գան։ Գերտիկեն, Այո, Կանադա այցելությունից ինչ կասեք Սարգիս Զետլյանի։
Ընկերզետյանի Կանադա այցելությունից Այո։ շատ մեծ խանդավառություն ստեղծեց սկաուտի մեջ, իսկապես այսօրվա պես կհիշեմ, այսինքն ելույթ ունեցավ Պերան 60 սրա։ ժողովուրդը ոտքի հանելու Որովհետև Կանադայի ավագ մեր ընկերներից, ընկեր Հրաչ Մանուկյան, շատ ընկերներ, շատ պատմական կգնահատեն այդ այցելությունը Կանադա։ Ես ուրիշ հաստական բան ասեմ Ընկերզետյանի մասին։ Անգեզորեն Կանադա, որս իր միտքս եկավ, Կանադա գալուց մեջ որոշ չափով անուղագի օրեն Ընկերզետյանը բաժար եղած։ Ասեմ ինչու։ Համալսարան ավարտեցի 70-ին եւ իր միջնորդությամբ հաստատության մեջ գործը ստանցնեցի, վարչական պատասխանատվությունը ստանցնեցի։ Ամեն բարակայի, հատիկա իր գարքին, բայց հետո 72-ին էր, եթե չեմ սխալիր, ուրեմն Բեյրութի մեջ Չաթալբաշյան դպրոցը կար, Էշրեֆիայի Չաթալբաշյան դպրոցը կար, Չաթալբաշյան դպրոցի դնորենության հարց։ Ուրեմն Ընկեր Դասնավեդյանը այնադեմ բյուրո էր, Սինգեր Դասնավեդյան, սրդիս կխոսի, ինչ կսես դիմեմ, դիմես, դիմեցիք։ Դիմեցի Չաթալբաշյան դնորենի ուրեմն տեգնատությունը ստրի։ 5-6 ուրիշ ընկերներ ալ դիմաց էին ըստ երևույթին, այն օրվա, այն ադեմվա ուրեմն ազգային վարչության գրթականի ներկայացուցիչը Ոսկեպերան Արզումանյանն էր։ Ոսկեպերան Արզումանյանինքով մի քանի ինտերվյու է անցանք, վերջի վերջո մնացին 2 հոգի, մեկը ես, մեկը ուրիշ ընկերն ես, մեծ հույսեր ունիմ, որ պիտի լա եւ պիտի ուրեմն դնորենի պաշտոնը ստանցնեմ։ Օրմը Ընկերզետյանին գրասենյակ այն ադեն բանի համասկային նշան Պալանջան ջեմարանի մուտքին էր։ Դից տեսավ կանչեց եգուր, անանք, սուրջ կուզես, այո ընկեր Սարգիս, սուրջ մուրամցուց, սավ դուն սավ բիդի տիմեիր, ինձի ինչու չսիր, ընկեր Սարգիս, ես մտքես չանցավ, որ ծեզի եսեմ, ընկեր հրաչին հարցուցի, ընկեր հրաչին ինձի եսա, որ տիմ է, ես ալ տիմեցի, ասա վիկեն, գներես, բայց ասա մենք այդ գործորիչին բանրած ենք, խոստացած ենք, և ապսի, եթե խոստացած եք, հարց չի գա, ուրեմն այդ պատճառ եղավ, որ ես Կանադա կամ և բոլորովին ուրիշ ճակատագիր Կանադա գալիս։ Այո։ Ընկերներ, ընկեր Կարո, ասում եք, որ պատմությունը եթեներ չի սիրում, և իսկապես պատմությունը եթեներով չէ, բայց եթե գանք փաստերին և արձանագրենք այսօր թե դաշնակցության, թե հայության մեջ Սարգիս Զետլյանի պակասը, ինչն է կոնկրետ կամ ինչը կրնանք մատնանշել, որ այս էր պակասը կամ այս էր պակասը թե հայության մեջ, թե դաշնակցության մեջ։ Հիմնական բաժինը, ինչպես ասվեցավ, հայկական արևելումի հասկացողությունն է։ Հիմա այսօրվան օրինակ եթե բերությունը պիտառնենք, եւ որ ցեղասպանության հարցը խնդրուարարգա կդառնա, որ այդպես բանը դեղի չէ ունեցած։ Փաստվեք մեզի, որ ցեղասպանությունը կատարված է։ Կամ ուրեմն քաղաքացի պատրաստելու միայն ոչ հայ քաղաքացի պատրաստելը, քաղաքացի պատրաստելու այս ընդհանուր դրամատրությունը pedagogian։ Բնական է, որ կնշանակե մենք բավական դեղադվության մեջ ենք այս առումով, թե ազգայնականության իմաստով, թե հայրենասիրության տեսակետեն։ Հիմա Սարգիս Զետլյանի բարակային չկա քրությունը, չկա դողմա, որ հայության մասին անպայման չլա, չկա ասանք բան։
եւ ինչ որ օդարներու մասին ալ որ գկրեր, օրինակ Աֆղանիստանի մասին գկրեր, բայց անպայման պիտի գաբեր մեր ուրեմն իրականության հետ։ Սարգիս Ետլյանը այս առումով ես կգարձեմ, որ մեծ եւ շատ մեծ թերագադարություն պիտի ունենար մեր կյանքի մեջ։ Իր նկարակիրը նախ ղեկավարի նկարակիրը, որովհետեւ ամեն բանի առաջ ղեկավարի մեջ պիտի ուզես փնտրել նկարակիրը։ Դեսեք օրինակ մտամ Անջարի դպրոցի իր դունարենության ադեն։ Պետական քննիչներ եկած են դպրոցը։ Բնական է, ասեն արաբ են, լիբանանցի, որոնք եկած են դպրոցին սարսան երևույթները քննելու։ Ինքը գբադահի, որ ինքը հոն չէ Ատվարգյանին, հոն չէ, տասարանների ելած է, ուրեմն գիչն է, եւ որ գիչն է, պետք է տեսնեմ, որ դնորենության աթորին վրան նստած է քննիչները մեկը։ Սարգիս Ետլյանը գսե թուն անտեղ են ել, որովհետև ադիգա իմ աթորս է, քո աթորը չէ, ել անտեղ է, կհեռանքի է, անվիսի պամն, ասանք ասվիսի ղեկավարը, բնական է, որ գիտեք, շատ մեծ գործ կրնար կատարել, կամ 1979-ին, որ ակնարկություն եղավ, այդ ակնարկության բարակային հիմնական բաժինը անցի գենթանի օրինագի ուղագի մեզի համար գենթանի օրինագի բաժին մներ Սարգիս Ետլյանը։ Չեմ գիտեր արժևորումը մենք հիմա կգադարենք, երանի թե արժևորումը գրծած լայինք, երանի գրնայինք ռածլալ իր ողջությանը, որովհետև այդպես չեղավ, որովհետև համեստ էր, որովհետև խոնար էր, եւ իր գործերու մասին խոսված չէր խոսեր, պրոպագանդ չուներ, ցուցական բաժին չուներ, շոյի բաժին չուներ այս մարդը, ինչ սենց է, ասվածացած մարդ մներ գրեթե Սարգիս Ետլյանը։ Ընկերներ, որպես Սարգիս Ետլյանի ընկերներ, ինչ կպատկամեք ինձ, մեզ լսող ընկերներին, ակնդիրներին, ձեր անձնական պատկամը։ Իմ անձնական պատկամս կլա պետք է գարթալ Սարգիս Ետլյանը։ Սխալ չհասկանաք, իմ քիրքս չեմ ասեր, ես պետք է գարթանք իր հոդվածները, պետք է որ գարթանք իր խմբակրականները, ավելի մանրամասնությամբ պետք է որ տեսնենք իր կյանքը։ Եվ ես երեք օրինակ չգրցա ադիգա հայտարարել, որովհետև շնորհանդես չէր։ Բոլոր անոնք, որոնք մասունք ունին Սարգիս Ետլյանեն, նգար ունին, որովհետև այնքան դժվարություն ունեցած ենք։ Շատ մարդիկ, հիմա շատ ղեկավարներ կան, ասոր հետ նգարվիլ, ատոր հետ նգարվիլ, ասման տանակ բաներ չուներ։ Զանազան դեղերեն ես նկարներ հավաքած եմ բարձրապես ուրեմն քիրքի մեջ առնելու առումով։ Պետք է հավաքվի նաև, ադիգա ուրիշ գործ է, բայց երդասարտությունը հատկապես Սարգիս Ետլյանը պետք է որ գարտա։ Իմ պատկամս ասիկա է։ Իմ պատկամս պիտի լա այն, որ այսօրվա մեր ղեկավարությունը կոնե այս շրջանի մեջ արիտը ստեղծեն, որ անպայման երդասարտության, պատանեկան միության, կամ ուսանողական միության, երդասարտ դարին, ընկեր Սարգիսի ջարերը կամ առաջնորդող հոդվածները, որոնք ասկային բովանդակություն ներառեն, որոնք ասկային փիլիսոփայության մասին գխոսին, անպայման այդ բաները հոդվածները կարենալ իրենց հետ միասին նստիլ, քննել, զիրենք իրազեկ պահել այդ բաներեն, որովհետև այլապես երդասարտությունը այսօր պիտի չգարենա առնել գիրքը, առնել եւ գարտալ։ Բայց եթե մեր այսօրվա ղեկավարությունը այդ միջոցը ստեղծեն
բանը ստեղծեն, արիտը ստեղծեն, որ հոտված մարնեն եւ այդ հոտվածը սկսին երդասարտության գարտալ, որ ասկային բնույթ ունեցող հոտվածը լա, կգարձեն, որ մեծ դերակատարություն ունած կլանք, մեծ բան հրած կլանք։ Հիմա ես գմտածեմ, որ ընկերու Արմինե անշուշտ դարիներ անցած են այդ օրերեն, որ Սարգիս Սետյանի այդ գյանքը իր կորզունեությունը, իր վերապերմունքը, իր ամեն ինչը հիմա ճիշտ ընկերներն ասած ինպես չեն գալ գրնար բարդատրել այս ներդասար սերունդին, որ Սարգիս Սետյանի նման ալակ, բայց որոշ բաներ կան, որ գարտալով, իրենց օրինագով, որ մեզի դված են իրենց քիչ մկոնե չիրմը, պամը մծնենք մեր նորարարություններում մեջ, ադուր զուկայեր, աս գրնամսել ես հիմա, ավելի ինչ եմ, չպերել ես։ Մեր ասկային արժեքները ընկեր Սարգիս Զետյանի հոտվածներուն ընդմեջ են, կամ ընկեր Սարգիս Զետյանի ջարերուն ընդմեջ են, մեր ասկային ինչին եմ ինքնությունը փորձենք երդասարտներուն դասերագել կամ երդասարտներուն ջամպել։ Ես այսօր իրապես ըմբոշխնեցի այս զրույցը, շատ անկեղծորեն շնորհակալ եմ եւ իսկապես ինձ պատիվ էր զրուցել իմ ավակ եւ վաստակաշատ ընկերների հետ։ Սիրելի ունկնդիրներ, այսօր մենք խոսեցինք Սարգիս Զետյանից, հիշեցինք Զետյանին, ինչպես որ արդեն փոխանցեցի պատիվ ունեցա լսելու Զետյանի ընկերների վկայությունները։ Կհանդիպենք գաղափարական խաչմերուկին հաջորդիվ, շնորհակալ եմ։